Յուրաքանչյուր ազգ ձևավորվել եւ կայացել է ընտրելով իր գոյությունն ապահովելու սեփական եղանակը եւ պայքարելով իր տեսակի պահպանման ու տարածման համար։ Մեր տեսակը նույնպես, անցնելով դժվարին ճանապարհ, իր տան պատերը հաստատել ու կառուցել է մշակույթի, գիտության եւ կրթության հիմքի վրա։ Գիտությունը, կրթությունը եւ մշակույթը դրանք հանդիսանում են Հայաստանի հիմնակարերը։ Համասարանը մեր բոլորի հպարտությունն է։ Երբ մենք խոսում ենք համասարանի մասին, ակամայից դա նմանեցնում ենք մեր եկեղեցիների, սրբավայրի։ Եթե համախարամ ներքին արդյունքի միջոցով հնարավոր է չափել տնտեսական աճը, ապա տնտեսական զարգացումը չափվում է մասնավորապես մարդկային զարգացման ինդեքսով, որը հաշվի է առնում։ Կգաս այսօր գնանք կինո։ Կգաս գնանք կինո։ Ի խանգարի վայ։ Ասա, ինձ չեմ խանգարի։ Խորդ կտամ դու էլ գրես, տարավերջում քնություն ունես անձնելու։ Լավ։ Սամ, բայց կինո կգնանք։ Քրիստոնեության ընդունումից եւ գրերի գյուտից հետո ընդլայնվում է հայ ազգի կրթական գործունեությունը։ Արդեն 5-րդ դարում Մեսրոպ Մաշտոցի եւ նրա աշակերտների ջանքերով ստեղծվում է առաջին վարդապետարանը։ Եթե մի քիչ այսօրվա տերմինով մոտենանք, տեսնենք, որ ստեղծյալ Մեսրոպ Մաշտոցը հիմք էր դնում առաջին հայկական համալսարանին։ 13-րդ դարում Թանահատի վանքից դեպի հյուսիս ընկած հատվածում հիմնադրվում է Գլաձորի համալսարանը, որը իր կրթական համակարգով, դասավանդվող առարկաների բնույթով ու գիտական մակարդակով ոչնչով չէր զիջում նույն ժամանակաշրջանում գործող եվրոպական մեծահամբավ համալսարաններին։ 14-ից մինչև 15-րդ դարի սկիզբը կրթության օջախը Տաթևի համալսարանն էր, սակայն նրա անկումից հետո միջնադարյան Հայաստանում դադարում է համալսարանական կրթությունը։ Սկսվում է նոր փուլ հայրենիքից հեռու։ 1711 թվականին Մխիթար Սեբաստացու ջանքերով Վենետիկի Սուրբ Ղազար կղզում հիմնվում է Մխիթարյան միաբանությունը։ 19-րդ դարում ստեղծվում են մի շարք դպրոցներ, որոնք էապես նպաստում են հայ մշակույթի և գիտության զարգացմանը՝ Աղաբաբյան դպրոցը, Լազարյան ճեմարանը, Ներսիսյան դպրոցը։ 1874 թվականին ստեղծվում է Գևորգյան ճեմարանը, որը ճիշտ է, կարծես թե առաջ հերթին պետք է պատրաստեր կադրեր եկեղեցու համար, բայց հայ մշակույթի եւ հայ գործիչներից շատերը սովորել են այստեղ։ Սակայն վանքապատկան կրթությունից հարկավոր էր քայլանել առաջ, հետս հետե հասունանում էր համալսարան ունենալու հարցը։ Առաջիններից մեկը, ով հանդես եկավ այդ առաջարկով, Խաչատուր Աբովյանն էր։ Նրա համախոհներից էին Ստեփանոս Նազարյանցը, Միքայել Նալբանդյանը, Սմբատ Շահազիզը եւ նշանավոր այլ անձինք։ Այդպիսի կաճառ գիտության, կրթության ունենալու դեռ Հովհաննես Թումանյանն է երազել։ Դարի սկզբին, նախորդ դարի սկզբին նա այդպիսի հայտարարություն է ասել է, երբ պիտի մենք ունենանք գիտության եւ կրթության կաճառ, ակադեմիա։ Նրա մոտ հավաքում են այն նշանավոր գործիչներ, Մալխասյան, Ծաբերյան, ուրիշներ, եւ որտեղ քննարկում են, թե ինչպես պետք է Թիֆլիսում բացել հայկական համալսարան։ Համալսարան, որ պիտի լույս բերի հայ ժողովրդին։ Դժբախտաբար այդ ծրագիրը այդպես էլ կյանքի չկոչվեց։ 1915 թվականի մայիսի 16-ին հենց կրթության, հանրային կրթության եւ արվեստի նախարարի ջանքերով զեկուցագիր գրվեց, հիմնավորվեց համասրանի անդրաժեշտությունը։ Հայաստանի առաջին հանրապետության կառավարության անդրանիկ ձեռնարկումներից մեկը եղավ
Հայաստանի համալսարանի հիմնադրումը, որը տեղի ունեցավ 1919 թվականի մայիսի 16-ին նախարարների խորհրդի ընդունած որոշմամբ։ Իրականացավ հայ ժողովրդի դարավոր երազանքը, վերականգնվեց հայոց անկախ պետականությունը, որն ուներ հոգևոր զարթոնքի խորհրդանիշ՝ ազգային համալսարան։ Ընդունվեց օրենք համալսարանի մասին։ Առաջին ռեկտոր նշանակվեց հայտնի իրավաբան պրոֆեսոր Յուրի Ղամբարյանը, իսկ նրա օգնական քիմիկոս Դավիթ Զավրյանը։ Այս երկուսի ջանքերի շնորհիվ էր, որ հաջողվեց հենց առաջի տարում հավաքագրել եւ բարձրորակ դասախոսական կադրեր, 32 դասախոսներ, որոնցից 9 պրոֆեսորներ էին, 7-ը պրիվատ դոցենտներ։ Եվ միաժամանակ նրանց շնորհիվ էր նաև, որ հավաքագրվեց նաև ուսանողություն, ընդունելություն կազմակերպեց։ Սով, գաղտականների հոսք, պատերազմ և միաժամանակ կրթությամբ ոտքի կանգնելու ճիք։ Եվ ահա, 1920 թվականի հունվարի 31-ին կայանում է մայր բուհի բացման արարողությունը։ Պարզվեց, որ Երևանում համալսարանի համար պայմաններ գոյություն չունի։ Նույնիսկ միջնակարգ կրթության, տարագան կրթության ուսումնական հաստատությունների համար պայմաններ չկային, այնքան որբեր կային, և հանման պայմաններում նախարարների խորհուրդը որոշում ընդունեց նոյեմբերի 5-ին համալսարանը տեղափոխել Ալեքսանդրապոլ։ 1920 թվականի ամռանը Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ Հայաստանի համալսարանը Ալեքսանդրապոլից տեղափոխվում է Երևան և կոչվում Երևանի ժողովրդական համալսարան։ Նախ բացվում է պատմալեզվաբանական ֆակուլտետը, այնուհետև կազմավորվում են հասարակագիտական և բնագիտական ֆակուլտետները։ Դասախոսական կազմի համալրման նպատակով տարբեր երկրներից հրավիրվում են նշանավոր գիտնականներ, մասնագետներ։ Մանո Գաբեգյան, Հրաչյա Աճարյան, Հարություն Անժուր, Գրիգոր Արեշյան, Հովսեփ Օրբելի, Լեո, Նիկողայո Սադոնց, Վահան Արծրունի, Ալեքսանդր Թամանյան եւ այլք։ Համասարանի դասախոսները իրենց կրթությունները բոլորը ստացել էին աշխարի տարբեր երկրներում։ Բոլորը եկան Երևանի պետական համասարան։ Առաջին իսկ օրվանից համասարանի հիմնադրման շատ կարևորել են նրա հիմնադիրները գիտական մշակումները, որովհետև այդ տարիներին համասարան են հրավիրվել շատ հանրահայտ հայագետներ աշխարի տարբեր երկրներից, տարբեր քաղաքներից։ Մեր համասարանի գիտական դեմքը առաջին երկու տասնամյակների ընթացքում եղել է հայագիտությունը փաստորեն։ Սկսում է գործել համալսարանի հրատարակչությունը, տպագրվում են առաջին դասագրքերը, գիտական և ուսումնական ձեռնարկները։ 1921 թվականի հունվարի 2-ին տեղի ունեցած գիտխորհրդի նիստում փակ քվեարկությամբ համալսարանի ռեկտոր է ընտրվում անվանի պատմաբան, հետագայում ԽՍՀՄ գիտությունների ակադեմիայի իսկական անդամ Հակոբ Մանանդյանը։ Համալսարանի շենքը տեղափոխվեց Աստաֆյան փողոց, որտեղ Երևանի համալսարանն արդեն որոշում էր ընդունվել դեռևս հոկտեմբերի 16-ին, Աստաֆյան փողոցի վրա ներկայիս սև շենքը, տուֆակերտ սև շենքը, արդեն համալսարանի իբրև մասնաշենք։ Համալսարանը նորանոր մասնագիտացումներով ընդլայնում էր գործունեությունը։ 1922 թվականի երկրորդ կեսին ռեկտորի պաշտոնը ստանձնում է Դավիթ Զավրյանը, 1923-ի փետրվարին Հակոբ Հովանիսյանը։ 1923 թվականի արդեն հոկտեմբերի 20-ին որոշումը ընդունվեց Երևանի ժողովրդական համալսարանը անվանվեց Երևանի պետական համալսարան։ 1924 թվականի ապրիլին Երևանի համալսարանում սկսում է դասախոսություններ կարդալ Տակավին պատանի 15-ամյա Վիկտոր Համբարձումյանը, որը հետագայում իր ողջ կյանքը կապելու էր իր իսկ հիմնադրած բյուրականի աշխարհահռչակ աստղադիտարանի և համալսարանի աստղաֆիզիկայի ամբիոնի հետ։ Գունավոր հեռուստատեսության և լուսահեռագրության գյուտի հեղինակ համալսարանի դասախոս Հովանես Ադամյանը 1925 թվականին առաջին անգամ պրոֆեսորադասախոսական կազմի և ուսանողության առաջ փորձարկում է իր իսկ պատրաստած ապարատի մոդելը։
1925 թվականի հունիսին համալսարանը այցելում նորվեգացի բևեռախույզ հայ ժողովրդի մեծ բարեկամ Ֆրիտյոֆ Նանսենը, ում շնորվում է համալսարանի առաջին պատվավոր դոկտորի կոչումը։ 1928 թվականի սեպտեմբերի 1-ին համալսարանում բացվում է ասպիրանտուրա և կատարվում առաջին ընդունելությունը։ Որպես կրթական ցանցի հիմք Երևանի պետական համալսարանն անվանակոչվում է Մայր բու։ 30-ական թվականներին համալսարանի 5 ֆակուլտետների հիման վրա ստեղծվում են առանձին ինստիտուտներ, սկսվում է ձևավորվել Հայաստանի բարձրագույն կրթական համակարգը։ 1935-ի հուլիսին համալսարանի ռեկտոր է նշանակվում տնտեսագետ պրոֆեսոր Վռամ Կոստանյանը։ Երևանի համալսարանի գոյության առաջին տասնամյակը կայացման, զարգացման և ամրապնդման շրջան էր։ Սակայն 1930-ական թվականները պատնեշ էին գցում այդ ճանապարհին։ Ստալինյան հալածանքը խուժեց կրթական կյանք, բռնությունների զոհ դարձան համալսարանականներ, այդ թվում ռեկտոր Միքայել Ենգիբարյանը։ 30-ական թվերի վերջերին հայտնի դժվարությունները և համալսարանի կյանքում, և մեր ժողովրդի կյանքում, դա բռնատիրության, բռնապետության տարիներին, հետևաբար դժվար է խոսել գիտության և կրթության հաջողությունների մասին, որովհետև երկու տարվա ընթացքում 5-6 ռեկտորներ փոխվեցին, նրանք զոհվեցին, նահատակվեցին, չդավաճանելով իրենց գաղափարներին։ 1938-ից աստիճանաբար մեղմանում են հալածանքները։ Համալսարանի ռեկտոր է նշանակվում մաթեմատիկոս Գարեգին Պետրոսյանը։ Մայր բուհը փորձում է վերականգնել ուժերը, կորցրածը լրացնել նաև երիտասարդ կադրերով։ Սակայն վրա է հասնում նոր աղետ։ Սկսվում է հայրենական պատերազմը։ Երևանի պետական համալսարանի շատ ուսանողներ և դասախոսներ ռեկտոր Գարեգին Պետրոսյանի օրինակով թողնում են ուսումն ու գիտությունը և ինքնակամ զինվորագրվում ընդհանուր նպատակին։ Պատերազմի տարիներին զգալիորեն նվազում է դիմորդների թիվը, սակայն ուսումնական գործընթացը կանգ չի առնում։ Այդ շրջանում հաճախակի կազմակերպվում են նաև հայրենասիրական միջոցառումներ, հանդիպումներ գրական մշակութային գործիչների և ճակատայինների հետ։ Պետք է հիշել, թե դրանք ինչ տարիներ էին։ Դա պատերազմի փաստորեն գնում էր ավարտը, արդեն հայտնի է, որ Սովետական Միությունը պատերազմը արդեն պետք է հաղթանակի, բայց զուգահեռ ամբողջ աշխարհում և Միացյալ Նահանգներում և Գերմանիայում փաստորեն արդեն սկսվել էին գիտական հետազոտությունները ատոմային զենքի ստեղծման, հետո ատոմային էներգիայի, բայց ավելի ուշ էներգիայի օգտագործման վերաբերյալ։ Հնագիտության նկատմամբ և նա մեջ էլ հատկապես ֆիզիկայի նկատմամբ հետաքրքրությունը շատ ընդգծված ձևով աճեց երկրորդ համաշխարհային պատերազմից հետո։ Շատ բաներով այդ հետաքրքրությունը կապված էր ռազմական նվաճումների հետ, ատոմային զենքի ստեղծման նվաճումների հետ։ Հետ պատերազմյան շրջանում համալսարանական կյանքը վերելք է ապրում։ 1946 թվականին Հրաչյա Բունյատյանին ռեկտորի պաշտոնում փոխարինում է հասարակական քաղաքական գործիչ պրոֆեսոր Հովանես Պողոսյանը։ Նույն թվականին հիմնադրվում է Երևանի պետական համալսարանի արտկոմիտեն, որն իր գործունեության առաջին տարիներին հիմնականում զբաղվում է մեծ հայրենականին մասնակցած համալսարանականների սոցիալական խնդիրներով։ 1947 թվականին Խորհրդային Միության համալսարանների օրինակով հիմնադրվում է ուսանողական գիտական ընկերությունը, շարունակելով նախկինում գործած խմբակների ավանդույթները։ 1949 թվականին կրկին ռեկտոր է նշանակվում Գարեգին Պետրոսյանը։ Ուսանողության թիվն աճելով հասնում է 2277-ի։ Եվ կենսաբանությունը և մաթեմատիկական ուղղությունները ավելի շուտ էին սկսել զարգանալ, քան թե ասենք ֆիզիկան։ 1959 թվականին համալսարանում
ստեղծվեց առանձին ֆիզիկայի ֆակուլտետ։ Մինչ այդ մի ֆակուլտետ էր, ֆիզմատ էր կոչվում, ֆիզիկո-մաթեմատիկական ֆակուլտետ, որտեղ բոլոր եւ մաթեմատիկայի, մեխանիկայի ու ֆիզիկայի ուղղությամբ բոլոր մասնագիտությունները մի ֆակուլտետի կազմում էին։ Ստեղծվեց ինստիտուտ հաշվողական կենտրոն, եւ շատ հետաքրքիր էր, հաշվողական կենտրոնը երկակի ենթակայության էր։ Երևանի պետական համալսարանի եւ գիտությունների ակադեմիայի առաջին ավակ սերնդի ներկայացուցիչները, նրանք բարեբախտաբար կարողացել էին իրենց հովանու տակ աճեցնել իրենց իսկապես արժանի փոխարինողներ, եւ 50-ական թվականներին արդեն զգացվում էր այդ եկող սերնդի շունչը, ոգին։ 1949 թվականին Մոսկվայում իր տեխնացուական թեզը պաշտպանության է ներկայացնում Սերգեյ Մերկելյանը։ Որպես բացառիկ երևույթ, նրան շնորհվում է ֆիզմատ գիտությունների դոկտորի գիտական աստիճան, երբ նա ընդամենը 21 տարեկան էր։ Նույնն է կատարվել նաև լեզվագրական ֆակուլտետի 1945 թվականի շրջանավարտ Պարուչ Սևակի հետ։ 1967 թվականին Սայաթ Նովա թեմայով ներկայացված տեխնացուական ատենախոսության համար գիտական խորհուրդը նրան միանգամից շնորհում է բանասիրական գիտությունների դոկտորի գիտական աստիճան։ 1957 թվականին համալսարանի ռեկտոր է նշանակվում ՀԽՍՀ գիտությունների ակադեմիայի ակադեմիկոս, ագրոքիմիկոս Գագիկ Դավթյանը։ Այդ տարիներին համալսարանի շրջանակներում կազմակերպվում են ուսանողական միջոցառումներ, արշավներ դեպի Հայաստանի ամենատարբեր վայրերը, անմոռանալի երեկոներ համալսարանական ճամբարում։ Վլդանչայը իր գիրկը բացեց մեր առջև, և առաջին իսկ շենքերը մեր ձեռքով է կառուցվել, ուսանողների ձեռքով։ 60-ական թվականների սկզբին էր, որ Արություն Երանուսյանը մուտք գործեց համալսարան և փոխեց ճամբարի ամբողջ էությունը։ Արություն Երանուսյանը մեզ քայլեցնում էր երկրով մեկ, և մեր վանքերը, որ բղծվել էին, սրբագործվում էր Խորեն Պալյան, Լուսինե Զաքարյան և ուսանողներ մեկտեղ մաքրում էինք վանքերը, խնկարկում, և նորից սրբագործվում էր այդ վանքերը։ Հայաստանի բուհական համակարգում Երևանի համալսարանն առաջինն էր, որ 1960 թվականին ստեղծեց կինոֆոտոլաբորատորիա, ուսանողության առօրյան պատկերելով կարճամետրաժ ֆիլմերում և լուսանկարներում։ Նույն թվականի մարտին համալսարանում հիմնվում է եզակի մեկ այլ հաստատություն՝ բուհական թանգարան։ 1961 թվականին ռեկտոր է դառնում ակադեմիկոս Նագուշ Հարությունյանը, 1963-ին նրան հաջորդում է կենսաբան պրոֆեսոր Հրանտ Բատիկյանը։ Այս տասնամյակում Երևանի պետական համալսարանը իրեն դրսևորում է նաև այլ ոլորտներում։ Հնչում է մայր բուհի երաժշտական ձայնը։ 60-ականների զգիշն էր, դեռ համալսարանի շենքը չկար, հին շենքում էր, նախկին շենքը, սև քարով շենքը։ Այնտեղ ուրեմն ես ուսանողներին նայում էի, ձայնական տվյալները ուսումնասիրում էին, երաժշտական տվյալները, քանի որ հրավեր էի ստացել, որպեսզի համալսարանում ստեղծվի երգեցիկ խումբ։ Երբեմն ասում էր, որ մայստրոն, ասում էր, դուք ավելի լավ եք երգում, քան կապելլան, իր իսկ ղեկավարած կապելլան, որտեվ դուք երիտասարդներ եք, ավելի եք զգում սերը, ջերմությունը։ Այդ ժամանակ Խորենն ու Լուսինեն երգչախմբի մենակատարներ դարձան, և դա իհարկե համալսարանի համար մեծ պատիվ էր։ Մեր երգչախումբը գնում էր տարբեր քաղաքներ, ելույթներ էր ունենում, և այդ դրանք սովորական բան չէր։ Մենք ցույց էինք տալիս, թե ով է հայ ժողովուրդը, ինչ մշակույթ ունի ամենակարևորը, և ինչի է ընդունակ։
Երկ իրենց միավորում էր, ամենակարևորը տա է, որ համասարանականները իրար միասին նույն բանը զգացին նույն վարկյանին, իհարկե դիրիժորը միասին, և դա ուրիշ մի տեսակ ուրիշ դաստիարակություն է, որը դեպում է մարդու ամբողջ կյանքի ընթացքում։ Այս դահլիճը իհարկե սա միայն 20-ական դահլիճ չի, սա նաև համերգասրա է հիանալի։ Ես հիշում եմ, որ մենք այն կողմից դուրս էին գալիս դեմ, թախնամուր մեն տեղ էր գրված, և համերգների ընթացքում դահլիճը լեփլեցուն էր լինում։ Գիտակիր ես, ամենի գործիքն է մնացել, թե նորն է։ Չէ, ոնց որ նույնն է։ Եվ եթե չեմ սխալվում, Էստոնիա պիտի լինի, սա առաջին Հայաստան մտած Էստոնիա ռոյալներից մեկը պիտի լինի։ Իհարկե Էստոնիան է։ Այ Հետաքրքիր է, ստեղնաշարը հիշում է ինձ։ Դե չի հիշում։ Համերգը սկսում էինք Bill Strayhorn-ի Take the A-Train գործով։ Ընդլայնվում է նաև Երևանի պետական համալսարանի աշխարհագրական տարածքը։ Կառուցվում է նոր համալիր, որի կենտրոնական մասնաշենքը շահագործման է հանձնվում 1965 թվականին, ճարտարապետ Էդվարդ Տիգրանյան։ Սակայն համալսարանականների համար իր անզուգական դերը չի կորցնում համալսարանի սև տուֆակերտ մասնաշենքը։ Ներս էր մտնում, տեսնում էր շատ գեղեցիկ աստիճաններ, ու խոնարհվում էր այդ աստիճանների առաջ, որովհետև այդ աստիճաններով էին բարձրանում այդ մեր հայտնի գիտնականները, և կար շատ գեղեցիկ ու մաքուր ջինջ, միշտ մաքուր մեծ-մեծ հայելի, և այդ հայելին արտացոլում էր և ուսանողների դեմքերը, և այդ շատ հարգված դասախոսների դեմքերը։ Դա մոտավորապես ազգային զարթոնքի շրջանն էր, և հենց համալսարանի շրջանավարտները, այն ժամանակվա համալսարանի դասախոսները, պրոֆեսորները երիտասարդությանը իսկապես դասերակում էին ազգային հայրենասիրական ոգով, և ճիշտ կուզեք իմանալ, այսօրվա անկախ պետականության հիմքերը այն ժամանակների պրոֆեսորներն են դնել ուսանող երիտասարդության հոգիներում։ Ուսանողը պետք է քեզ հավատա։ Երբ ուսանողը քեզ հավատաց, նա կգա քո հետևից զինվորի նման և կխնդրի քեզ, որ մասնակից լինի գեղեցիկ գործին։ Ինձ բախտ է վիճարկվել, որ իմ դասախոսը եղել է Շահինյանը, ակադեմիկոս Շահինյանը, և ինքը դասից առաջ միշտ մի 5-10 րոպե խոսում էր քաղաքականության մասին, պատմության մասին, խոսում էր նաև մշակույթի մասին, կերպարվեստի մասին, և մաթեմատիկա սովորելու հետ միասին մենք սովորում էինք նաև դառնալ քաղաքացի։ Ուսանողական հավաքներ, համալսարանական միջոցառումներ և երիտասարդություն տարիներով չասված ու կոծկված բառեր ասելու համարձակությամբ։ Անցյալի ցավը խոցել էր նաև համալսարանականի սիրտը, մայր բուհը պատրաստ էր ազգային զարթոնքի։ 65 թվական, պորտկում համազգային, կապված ցեղասպանության հետ, կենտրոնում համալսարան։
մենք կոմունիտական լինելով հանդերձ թրուցիկներ էինք փակում անկախության մասին, նույնիսկ գախնի թերթեր էինք լուսնձայում, այսինքն դեռևս 60-ական թվականներից համալսարանը մանավանդ եղել է այդ շարժման հիմնական կենտրոնը։ Խորհրդային միությունում դա աննախադեպ էր, խորհրդային միությունում ցույց էր կազմակերպում միանական դեպքում, եթե վերևից է հրամայվում ցույց կազմակերպել, լինի դա նոյեմբերի տոնները կամ մեկ ուրիշ։ Դա միանգամից Մոսկվա հասավ եւ հարցեր քննարկվում, զորքեր մցնել, չմցնել։ Պատահական մարդիկ էին ուզում միանային այդ երթին։ Հասկանում եք, այդպես չէր, որ միայն համասարանականները, միայն ուսանողներն էին, ամբողջ ժողովուրդն էր, ես կարող եմ անկեղծ ասել, ամբողջ ժողովուրդը։ Իհարկե հետագայում իրենք ընտրություններ կատարեցին, որոշ մարդկանց ձերբակալեցին, որոնք առավել ցայտուն էին մեր հիմիկվա դասախոսներից, նույնիսկ պրոֆեսորներից, ասենք մենք ունենք Սակապետոյան Ռուբեն, որին նստացրեցին, մազերը խուզեցին մի քանի օրով, բան, այդպիսի բաներ տեղի ունեցան։ Հետաքրքիր էլ բանտային կյանքը, հետաքրքիր բոլորս կուզում ենք, որ Չարենցի նստած կամերայով անպայման մենք լինենք, 30 հոգու չափ մարդիկ էին, ես այնտեղ ծանոթացա շատ-շատ նոր լավ ընկերների հետ։ 1966 թվականի ապրիլից համալսարանի ռեկտոր է նշանակվում ականավոր պատմաբան ՀԽՍՀ Գիտությունների Ակադեմիայի ակադեմիկոս Մկրտիչ Ներսիսյանը։ Նրա պաշտոնավարման տարիներին համալսարանը շարունակում է զարգանալ և ընդլայնվել։ 1965 թվականին համալսարանում ստեղծվում է երիտասարդ գիտաշխատող կիսամյահանդեսը բնագիտական և հումանիտար սերիաներով։ Իսկ 1967 թվականին Բամբեր Երևանի համալսարանի գիտական հանդեսն ու Երևանի համալսարանն լրատուն։ Գիտական տեղեկագիրը, որը լույս էր տեսնում 1925 թվականից, սկսում է լույս տեսնել տարեկան 3 անգամ՝ միայն բնական գիտությունների սերիայով, իսկ Բամբերը՝ հումանիտար եւ հասարակագիտական։ 67 թվականից արդեն Բամբերը հիմնադրվեց եւ անցել է արդեն մոտավորապես 45 տարի Բամբերը պատվով կատարել է իր առջև դրված խնդիրը, տպագրվել են այլազգի գիտնականների, ոչ միայն հայագիտական, այլև գիտության տարբեր ոլորտներին նվիրված հոդվածներ։ 1970 թվականին նշվում է Երևանի պետական համալսարանի հիմնադրման 50-ամյա հոբելյանը, որի ժամանակ համալսարանը պարգևատրվում է աշխատանքային կարմիր դրոշի շքանշանով։ Մայրբուհում շարունակվում էր ուսումնական եռուզեռը բարձրագույն կրթության լավագույն օրինակով։ Մեծանուն գիտնականներ, համակ ուշադրությամբ լսարաններ կրկնապատիկ թվով։ Լսարանները լեփլեցուն էին, երբ կարդում էր Լևոն Ներսիսյանը։ Այնտեղ եթե լսարանում 50 հոգի էին գալիս, այն երևի 80-90 եւ այլն։ Նույնը կատարվում էր, երբ կարդում էր Էրիկ Աթայանը։ Լևոն Ներսիսյանին կարելի է հիշել եւ շատ ուրիշ դասախոսների, որոնք իրենց դասախոսություններով, ուսանողների հետ իրենց շփումներում, հատկապես 1965 թվականի Եղեռնի հուշարձանի բացումից հետո կարելի ասել անմար պահեցին այն կրակը, որը վերջ-վերջո բերեց 1988 թվականի Ղարաբաղյան շարժման զարթունքին։ Վերելք էր ապրում նաև բնագիտական ոլորտը։ Համալսարանում Վիկտոր Համբարձումյանի հետ միասին աշխատում էին մեծանուն այլ գիտնականներ ևս. Արտյոմ Ալիխանյան, Արտաշես Շահինյան, Մխիթար Ջրբաշյան, Նորայր Քոչարյան, Գուրգեն Սահակյան, Վիլի Քարությունյան։ Ցանկացած ֆակուլտետում մենք կարող ենք փոխանակել մեր կարծիքը, զարգացումը լսել, թե ինչպես է գնում եւ հասարակական գիտություններում եւ ասենք մեր ինչպես կոչվում են բնական գիտություններում։ Նույնիսկ մտնոլորտը շատ լավն էր։ Շատ կարեւոր մի բան համասարանի համար, չէ՞ որ առաջի լազերային հետազոտությունները Հայաստանում դրվել է Երևանի պետական համասարանում եւ առաջի լազերը կառուցված է Երևանի պետական համալսարանում։
1977-ին համալսարանի ռեկտոր է նշանակվում Գիտությունների Ակադեմիայի ակադեմիկոս Սերգեյ Համբարձումյանը։ Գիտակրթական վերելքը շարունակվում է։ Համալսարանը կարծես նոր շունչ է առնում, թոթափելով անստորագիր մեղադրանքների ստալինյան վերապրուկը։ Երբ ակադեմիկոս Սերգեյ Համբարձումյանը նշանակվեց ռեկտոր, նա արգելեց անստորագիր նամակներին ընդհաստալը եւ շատ կարճ ժամանակահատվածում այդ մտոլորտը պարզվեց եւ վերականգնվեց բարեհոգեբանական նորմալ մտոլորտ։ Բուհում ամենակարևորը մտոլորտն է, թե ինչպիսի մտոլորտ է ստեղծված եւ մեկը մյուսի վրա ահավոր ձևով կարող են ազդել եւ շատ գեղեցիկ ձևով կարող են ազդել։ 80-ականների սկիզբը Մայրբուհի համար եւս բեղմնավոր ժամանակահատված էր։ Սակայն 1980-ականների ավարտ, աղետալի երկրաշարժի, անկախական շարժման եւ արցախյան սխրանքի տարիներ։ Սեղմված բռունցքը ամուր էր նաեւ համասարանականների պայքարով։ Ժողովրդի համար էլ այդ հավաքը շատ նոր էր, որտեվ ով էր տեսել սովետի ժամանակ, ասենք մեկ էլ հանգարցակի մի քանի դեկ 10,000 մարդ հավաքի ոչ պարտկոմի ցուցումով կամ ինչ որ ինքնաբուխ, ոնց որ հիմա ընդունված է ասել, մարդիկ ինքնաբուխ հավաքվել են եւ օպերայի հրապարակը իրոք այդ ժամանակ արդեն այդ ամսի 20-ին արդեն լեպլեցում էր։ Մեր ուսանողները սկսեցին մասնակցել եւ շատ ջերմ, շատ հոգով եւ սիրով սկսեցին գուլպաներ գործել, գլխարկներ էին գործում, որտեվ ձմռանը շատ ծանր էր այդ ուժերի համար, հատկապես երիտասարդների համար, որոնք առաջին անգամ էին գնում ճակատ, բայց ինչ սիրով էին գնում, ինչ ջերմությամբ էին գնում։ Բոլորը սպասում էին, թե ինչ կասի համալսարանը, բոլորը սպասում էին, թե համալսարանական ժողովները, միտինգները ինչ լուծում կտան կամ ինչպիսի առաջարկներ կանեն արցախյան շարժման ընթացքը ինչ որ ձևով բարենպաստ, մեզ համար բարենպաստ դարձնելու համար։ Մեր ուսանողներից բավական թվով հենց Արցախում կրվում էին, եղան զոհեր նաև, մեր դասախոսներից, որոնք նույնիսկ հիմա աշխատող կա, որոնք այն ժամանակ Արցախում մասնակցել էին այդ պատերազմի եւ շքանշաններ ստացել։ Ավատ է դուշման։ Ամեն թոյակապ տեսարանա։ Սենց աշխարը ոնց որ քոնը լինի։ Արցախյան ազատամարտին մասնակցել են հարյուրավոր համալսարանականներ, որոնցից Թաթուլ Կրպեյանը հետ մահու արժանացել է Հայաստանի ազգային հերոսի կոչման, իսկ մի շարք ազատամարտիկներ պարգևատրվել են Հայաստանի և Արցախի հանրապետությունների մարտական տարբեր շքանշաններով։ Երևանի պետական համալսարանն ազատամարտում տվել է 27 զոհ, թե դասախոսներ և թե ուսանողներ, որոնց շնորհիվ Մայրբուհը կարող է ևս մեկ անգամ հպարտությամբ դաջել պատմությունը։ թվականի օգոստոսի 31-ին արձակվում է Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագիրը, որով Երևանի պետական համալսարանին առանձնաշնորվում է ինքնավար կրթագիտական և մշակութային հաստատության կարգավիճակ։ 1993 թվականին համալսարանի ռեկտոր է նշանակվում ականավոր ռադիոֆիզիկոս Ռադիկ Մարտիրոսյանը, ով այդ պաշտոնում փոխարինում է Նորայր Առաքելյանին։ Համալսարանն այդ շրջանում ուներ բազմաթիվ խնդիրներ, որոնք խոչընդոտում էին ուսուցման բնականոն ընթացքը։ Կրթության լույսը խավարում էր։ Ջերմության մասին խոսք չկար, ընդհանրապես չկար ջերմություն։ Եվ ձմռվա ամիսները, արդեն նոյեմբերի վերջերից մինչև մարտի վերջը, համալսարան չէր աշխատում, որովհետև չկար դատավար։ Բայց դա ուներ շատ դժվար վատ հետևանքներ։ Դուք կենտրոնական շենքում
եթե տեսել եք, մենք ներքին սալապատում ունենք։ Այդ ամբողջ գառնան ժամանակ սկսում էր թափել։ Ուղղակի մենք նույնիսկ դեպք ունեինք, որ այդ սալերից մեկը ընկել էր մեր աշխատողներից մեկին վիրավորել էր։ Եվ այդ ամբողջը այդպես սկսեց քայքայվել։ Բայց ամենադժվար բանը նաև այն բանից հետո սկսեց, երբ որ անհրաժեշտություն եղավ մտցնել հայկական դրամը, որը սահմանվեց ուրեմն 30 դրամը 1 դոլար այդպիսի կուրսով, որը իրականությանը շատ արագ չհամապատասխանեց և մեր դասախոսները շատ կարճ ժամանակում ընկան դժվար ֆինանսական վիճակի մեջ։ Վայ երեխեք, ես մեր մականը այնքան լավն է, այնքան ասենց էմոցիոնալ, տպավորիչապ ասում, այն նրան մտերալ ասեն ասենց հատնում։ Չգիտեմ դուք ոնց, բայց ես տեղ տիտիս բաների համար չի, որ սիրում եմ մեր դասախոսներին։ Ի վերջո խնդիրները տեղի են տալիս։ ԵՊՀ-ն հաղթահարում է այդ դժվար իմպուլը։ Հայաստանի Հանրապետության կառավարության 1994 թվականի սեպտեմբերի 16-ի որոշմամբ 1991 թվականի նոյեմբերից Իջևանում գործող տարածաշրջանային քոլեջը վերակառուցվում եւ դառնում է Երևանի պետական համալսարանի մասնաճյուղ։ 1994 թվականի աշնանը Մայր բուհը դիմավորում է իր հիմնադրման 75-ամյակը, որը նշվում է մեծ շոկով։ Հոբելյանական միջոցառումների շրջանակներում բացվում է նաև գրադարանի նորակառույց շենքը։ Ֆոնդերը համալրվում են նոր դրքերով։ 1995-ից 96 ուստարվանից համալսարանում ուսուցում իրականացվում է բակալավր մագիստրոս երկաստիճան կրթական համակարգով։ Երևանի համալսարանի գոյության բոլոր տարիներին ուսանողություն ունեցել է իր ղեկավար ուղակները՝ ՆԿՄ, ուսանողական խորհուրդ, ուսանողական գիտական ընկերություն և այլն, որոնք բարձր մակարդակով կազմակերպել են ուսանողական կյանքն ու առօրյան։ Համալսարանական կյանքը երում էր, թնդում էր, չկար այդպիսի օր, որ մի հետաքրքիր նախաձեռնությամբ մեր ուսանողները հանդես չգային։ Եվ համալսարանը իր կառույցներով հատկապես երիտասարդական ուսանողական կյանքով ամեն տեղ առաջնորդում էր ամբողջ ուսանողությանը։ 1994 թվականին հիմնադրվեց Երևանի պետական համալսարանի ուսանողական խորհուրդը, իսկ դա մի քանի տարի անց վերահիմնադրվեց ուսանողական գիտական ընկերությունը։ Ամեն ժամանակ իր խնդիրներն ու մարտահրավերներն է առաջադրել համալսարանի ուսանողական կազմակերպություններին և նրանց գործունեությունը կախված եղել տվյալ ժամանակաշրջանից։ Վերջին, երբ համալսարանը վեր էր ընթանում երիտասարդին հատուկ քայլերով, համալսարանական պատմության մեջ առանձնանում է ևս մի տարեթիվ։ 1999 թվականին ԵՊՀ-ն մեծ շուքով նշում է իր հիմնադրման 80-ամյակը։ Այս համալսարանի նախորդ 80 տարիների բոլոր սերունդներին, այն իմաստով, որ դուք կյանք մտնեք մեր նոր անկախ Հայաստանի որպես պատրաստված մասնագետներ բոլոր այն բնակավարներին, որոնց կարիքը մեր երկիրը ունի։ Իսկ ահա 2004 թվականին, երբ նշվում էր Մայր բուհի 85-ամյակը, համալսարանն ունեցավ նաև իր երաժշտական խորհրդանիշը՝ «Օրհներգը», «Սիրո» և «Հպարտության» բառերով։ Ներք կացտե առավել գիտակցունների բան է պահանջում, սևերում է պահանջում, ինչպան է հիմ ներքը Հայոց համալսարանին։ Ես այդ հարցի պատասխանն է տալի, ոչ թե երաժշտությունն է երում։ Ես կարծեմ իմ սիրո պարտքն եմ կատարել, որտեղ մեծ հպարտություն ունեմ համալսարանի հանդեպ և ինձ համալսարանական եմ զգում հակառակ նրա, որ չեմ եղել իր դասամիջոցներին
համալսարանում, որովհետև ես գտնում եմ, որ համալսարանը, այս համալսարանը Հայաստան աշխարհն է ինքը։ թվականից Բոլոնիայի գործընթացին անդամակցող Հայաստանի Հանրապետությունում Երևանի պետական համալսարանն առաջին բուհերից մեկն էր, որն անցավ նոր կրթակարգի։ Նախապատրաստական լուրջ գործընթացներից հետո համալսարանում ներդրվեց նաև կրեդիտային համակարգը։ Այս գործի մեջ Նազարը մի քանի այսպես բարդի բերումով մի քանի դեպքերի ընթացքում բարձրանում թակավարտվում ու վերջ։ թվականին ձևավորվում է համալսարանի խորհուրդը։ Այն համարվում է բուհի կոլեգիալ կառավարման մարմինը, որը ստեղծվում է 5 տարի ժամկետով բարձրագույն ուսումնական հաստատության կանոնադրությանը համապատասխան։ Խորհուրդը ձևավորվում է բարձրագույն ուսումնական հաստատության պրոֆեսորադասախոսական կազմից, ուսանողության ներկայացուցիչներից, ինչպես նաև հիմնադրի լիազորված մարմնի ներկայացուցիչներից։ Երևանի պետական համալսարանի խորհրդի նախագահ ընտրվում է պաշտպանության նախարար, Երևանի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետի 1979 թվականի շրջանավարտ Սերժ Սարգսյանը։ Ես ուրախ եմ, որ Երևանի պետական համալսարանը այսօր համալսարան հասարակություն, համալսարան համայնք կապի մեջ, համալսարան պետություն կապի մեջ կարողանում է իր տեղը որոնելով գտնել դժվարությամբ, բայց գտնել։ Այսօր Երևանի պետական համալսարանը շատ ակտիվ է հասարակական բոլոր գործընթացներում եւ հուսով եմ, որ հետագայում նույնպես ավելի ակտիվ կլինի, ավելի կզարգացնի այդ ակտիվությունը, որովհետեւ դա ոչ միայն պետք է հասարակության, դա նախ առաջ պետք է համալսարանին։ Երևանի պետական համալսարանի խորհուրդը տարիներ շարունակ իր բնականոն գործնեայությամբ նպաստում է մայր բուհի զարգացմանն ու առաջընթացին։ Թերևս նոր ձեռքբերումներից կարելի է առանձնացնել բազային ծրագրերի ոլորտում 4 նոր հետազոտական լաբորատորիաների ստեղծումը, ինչպես նաև բնագիտական լաբորատորիաները նոր սարքավորումներով վերազինումը։ Երևանի պետական համալսարանում տասնամյակներ շարունակ կարևորվել է նաև հայագիտության ոլորտը։ Ներկայումս Հայագիտական Հետազոտությունների ինստիտուտում լայնածավալ աշխատանքներ են կատարվում հատկապես հայ-օսմանական առնչությունների, պատմական աշխարհագրության և քարտեզագրության, ինչպես նաև վիրտուալ հայագիտության ոլորտներում։ 2010 թվականին Երևանի պետական համալսարանի շրջանավարտների միավորում հասարակական կազմակերպությունը Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի բարձր հովանու ներքո իրականացրեց աջակցություն երիտասարդ համալսարանականի բնակարանաշինությանը ծրագիրը։ Այսօր Երևանի պետական համալսարանը 170-ից ավելի համալսարանների հետ ունի կնքած պայմանագրեր։ Ճիշտ է, ոչ բոլոր պայմանագրերն են ակտիվ աշխատում, բայց այնուամենայնիվ 50-60 համալսարանների հետ Երևանի պետական համալսարանը այսօր շատ ակտիվ համագործակցության մեջ է ամենատարբեր ոլորտներում։ Եվրոպական միության կողմից իրականացվող տեմպուս ծրագիրը, որը ամենախոշոր աղբյուրն է կրթական բարեփոխումների իրականացման ուղղությամբ, վերջին 4 տարիների ընթացքում Հայաստանի մասնակցությամբ շահած 13 գրանտային ծրագրերից 9-ում մասնակից էր նաև Երևանի պետական համալսարանը, որը խոսում է միջազգային համագործակցության ուղղությամբ և կրթական բարեփոխումների ուղղությամբ այն ակտիվության մասին, որը այսօր համալսարանում առկա է։ Որակի ապահովման համակարգը համալսարանի բաղկացած է մի քանի ուրեմն մասերից, դա 6 մաս է, առաջինը դա կրթական ծրագրերի որակի ապահովումն է, պրոֆեսորադասախոսական կազմի որակի ապահովումն է, դա ուսանողների թափանցիկ գնահատման համակարգի առկայությունն է, դա տեղեկատվական, ուրեմն ներքին տեղեկատվական համակարգերի զարգացումն է, արտաքին տեղեկատվությունն է, ուսումնական ռեսուրսների և օժանդակ ծառայությունների նաև որակի ապահովումն է։ Գիտական արդյունքի տեսակետից, տեսական հրապարակումների տեսակետից Երևանի պետական համալսարանը Հանրապետությունում երկրորդն է 50 ազգային ակադեմիայից հետո, տալիս է Հանրապետության գիտական արտադրանքի մոտ 1/3-ը։
Այդ արդյունքների որոշակի մասը հենց տպագրվում է համալսարանի կողմից հրատարակվող ամսագրերում, որոնք հիմնադրվել են 67 թվականին Բամբեր Երևանի պետական համալսարանի և գիտական տեղեկագիր Երևանի պետական համալսարանի հանդեսները։ Ուսանողների հետ կարող աշխատանքներ չեն սահմանափակում ուսանողական խորհրդի, ուսանողական գիտական ընկերության գործնեությամբ միայն, բավականին հարուստ է նաև ուսանողական մշակութային կյանքը։ Համասանում գործում են ուսանողական մի շարք խմբակներ, համասանական թատրոն ստուդիա, նվագախումբ, երգչախումբ, պարային համույթներ, գրական ստուդիա և ուսանողների մասնակցությամբ համասանում տարեկան մի քանի անգամ կազմակերպում են բացօթյա միջոցառումներ, որոնք ունեն բավական մեծ լսարան։ Բարձր պահենք համալսարանի անունը։ Փառք Երևանի պետական համալսարանին հարյուրամյակների լուսավոր ճանապարհներով։ Երևանի պետական համալսարանն իր 19 ֆակուլտետներում կրթություն է իրականացնում բակալավրիատի և մագիստրատուրայի շուրջ 170 ծրագրերի շրջանակներում, որոնցից մի քանիսը իրականացվում են ռուսական և եվրոպական համալսարանների հետ համատեղ։ Այսօր համալսարանում սովորում են շուրջ 20,000 ուսանողներ, դասավանդում են գրեթե 2,000 դասախոսներ, այդ թվում ակադեմիկոսներ, թղթակից անդամներ, գիտության դոկտորներ և պրոֆեսորներ։
Ուղիղ 35 տարի անցել է նորից, երբ այս դեռից մտամերս ինձ հրավիրել էիք դուք համալսարանի հասարակական մասնագիտությունների ֆակուլտետի ուսանողները Դարուն ամսագրի աշխատող Լևոն Մանանյանի հետ հանդիպման։ Համալսարանը իսկապես մեզ տվեց ապրելու կերպ, մտածողության գլոբալ եղանակ, մեզ տվեց ճաշակ, վերջապես մեզ նվիրեց ընտանիք կազմելու ենթարկվում։ ԵՊՀ-ն անցել է 100 տարվա ճանապարհ։ Երևանյան տուֆակերտ մի շենքից, մասնագիտությունների սեղմ ցանկով, ապա ընդլայնվել ամեն քայլը նշանավորելով նոր ֆակուլտետի ու ամբիոնի բացումով, եւ այսօր դարձել գիտակրթական հսկա, մայրբու, որի կրթական ավանդը զգալի է ամենուրեք։ Մեզանից յուրաքանչյուրը քայլում է տարբեր ուղություններով, անցնում է վար ու վեր ճանապարհներ, փորձում ու ենթարկվում փորձությունների, սակայն ի վերջո յուրաքանչյուրս ձգտում են հանգրվանել այնտեղ, որտեղ մեր ու մյուսների զարգերակը բաբախում է հավասար, որտեղ ամեն բան հարազատ է մեզ։ Մեր տունն այստեղ է։ Համասարանը աճելու և մեծանալու վայր է։ Մեր փորները, մեր փորների փորները գալու են և փնտրելու են այդ շենքի պատի մեջ մեզանից յուրաքանչյուրի թողած քարը։ Համասարանը ինձ համար տունն է։